Սիրելի օրինակ, իսկներ այժմ ուզում եմ ներկայացնել Նուշի Կուռումյանին օրթոպեդիայի վերակենդանացման բաժնի բուժաշխատող, ով արդեն ավելի քան 2 ամիս ինչ Արտիկի բժշկական քոլեջի մանկապարտության ու ընդհանուր քույրության բաժնի ուսանող եւ 3 երեխաների մայր լինելով նրանց թողել է իր հայրենիք քաղաքը, ընտանիքը եւ որպես կամավոր միացել է վնասվածքաբանության եւ օրթոպեդիայի գիտական կենտրոնի բժիշկներին։ Խնդրեմ Տուկի Նուրումյան, պատմեք ձեր փորձը եւ հղեք ձեր ուղերձը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Շնորհակալություն պարոն Փաշինյան, շնորհակալություն ձեզ պարոն Թորոսյան։ Ինչպես արդեն պարոն Փաշինյանը ասաց, եկել եմ Մարալիք քաղաքից։ Արդեն 2 ամիս է աշխատում եմ կամավոր վնասկաբանության եւ օրթոպեդիայի գիտական կենտրոնի վերակենդանացման բաժնում։ Ընտանիքիս հետ կապը, երեխաներիս հետ կապը միայն տեսազանգի միջոցով է կարոտս, նույնպես տեսազանգի միջոցով եմ առնում։ Շատ կարևորում եմ իմ այս քայլը, հպարտեմ իմ այս քայլով կոչ եմ անում բոլորիդ, իմ շատ սիրելի հայրենակիցներ, նաև խնդրանքս ձեզ, ամենայն լրջությամբ մոտեցեք իրավիճակին։ Յուրաքանչյուրի սպարքն է, յուրաքանչյուրի մեծ պատասխանատվություն ենք կրելու այս հարցին եւ օգնենք համաճարակը շուտ դուրս գա մեր երկրից։ Սիրելի հայրենակիցներ, կրեք դիմակ, խնդրում եմ ձեզ։ Ձեր դիմակը կրելով դուք մեզ օգնում եք, որ մենք հույս մեր մեջ լինի, որ մենք շուտ կազատվենք մեր արտահագուստից եւ մեր դիմակից, քանի որ շատ դժվար է աշխատել նման արտահագուստով։